Անն էլ է ինձ հայհոյա։ Այն հենց որ հիմա որ ձեռները ջեբը գցած քայլում է, ես չեմ հասկանում, բա ոնց ընտանում ինձ մատնացույց անում, որ պիտի ես ցույց տամ այդ ոստիկանը։ Ներողություն, Լոռու բաժնի ոստիկանության ծառայող, չէ՞։ Կներկայանաք։ Չէ, չեմ ներկայանում։ Ձեզ մատնանշում են, որ դուք եք Սխալ են մատնանշում։ Ոստիկանության բաժին։ Հալո։ Թողեք էլի ժողովուրդ, իրոք։ Խոսում եմ արկեցեք, ուր եք գնում։ Ձեր անունն են տալիս, ձեզ են մատնացույց անում։ Դուք կապ չունեք միջադեպի հետ։ Դուք ոստիկանությունում եք աշխատում։ Ոչ։ Ոչ։ Բա ներողություն, ով եք հիմա այստեղ գտնվում։ Յա։ Ներեք էլի։ Եկեք քաղաքում իրականացրել։ Կասեք, որ բաժնում եք դուք աշխատում ուղղակի։ Հա, ժողովուրդ ջան, բան չկա, գնում ենք մի հատ այլ տեղ։ Ուր եք գալիս մեր հետ։ Ներողություն, կզնում մեր աշխատանքը չխոչընդոտեք։ Հա, ինչ գործ ունեք մեր հետ։ Մեզ փաստաբանը ասաց, որ այս տղամարդային ոստիկաններից մեկն է։ Տիգրան Ուլուբաբյանը եղել։ Դուք ճանաչում եք Տիգրան Ուլուբաբյանին։ Ոչ։ Երբևէ տեսել եք։ Ոչ։ Չեք եղել բաժնում, երբ Տիգրան Ուլուբաբյանին բերման են ենթարկել կամ կան հրավիրել են խոսելու։ Չեք եղել։ Չեմ թվում։ Տեղյակ եք ոստիկան Վանաձորում տեղի Լավ, հիմա ասես քայլելու եք ժողովուրդ, ինչի համար է գալի, քայլեք։ Մարդը գուցե ինքը չի։ Ձեր անունը ազգանունը կասեք, որ չեք ասում։ Դուք եկել եք առերեսման։ Ի՞նչն է խնդրում։ Ձեր անունը ազգանունը չեք ասում։